Մեր բակը 25 տարի անց ֆիլմը ձեզ կտեղափոխի ջերմ ու բարի ժամանակներ, ախր դու ստեղ ես միտոցը, ու կվերադարձնի մեր օրեր, պարգևելով 100 րոպե բարի ժպիտ և անկեղծ ծիծաղ։ Հրանչս պերանդ բացը, գնա ճամպինգ ուրախանաս դու։ Տասնյակ հազարավոր մարդիկ արդեն դիտել են կինոթատրոնում «Մեր բակը 25 տարի անց» ֆիլմը։ Բաց մի թողեք ծիծաղի և երջանկության ձեր չափաբաժինը։ Դիտեք «Մեր բակը 25 տարի անց» բոլոր կինոթատրոններում։